Բարի լույս, անգամ ևս էր ունգընտիրներուն, ինչպես Արդուր Սազեի, այսօր զումով պիտի գաբվեինք Հայաստան խոսելու հայր մաշտոցին հետ Երևանեն, պիտի խոսինք այսօր հայ գաթողիկե ծնունդի մասին, նաև ուզեցի խոսիլ այսօր հայ գաթողիկե համայնքի մասին Հայաստանի հետ, չգիտեմ հայր մաշտոցը որ դարիներ է վեր Հայաստան է, նախ բարի լույս հայր մաշտոց, ողջույն. Այս լույս բարևձեզ, քեզի Վալտան բանացայինի անձնագազմին և մեր ամբողջ լիբանանահայության և հայության և հայության, որոնք կհետևին բանացայինի եթերներում։ Նախ ասեմ, որ գարոցած ենք, Արդու հուրին ասավ, որ հաջիս հադուկ բարևներ փոխանցե իմ կողմես հայր մաշտոցին, գիտեմ, որ հայր մաշտոց տունալ վանացայինի նաև ունգընտիրես, եւ այլ քանի անգամ քեզի հյուրին գալած ենք մեր ստուդիոներին ներս, օրեր այդպես բերին, որ Հայաստան ես, բայց ահա արտիական ճամփաներով նաև գրցանք գաբվիլ հետդ։ Նախ ինչպես ես կարոցանք, բավական է ես արկել դեսա չեմ, 2000 դարձեմ վերջին հանդիպումից 2019-ին պետք է լա Հայաստանի մեջ, Հայաստան, այո, ես այստեղ հավաքված էր մեր խումբը, այսպես մի քանի երիտասարդներով, շատ լավ ժամանակ անցուցինք, ճիշտ է, որ ես մեկ-մեկ լիբանան գուկամ, բայց շատ գարջ ժամով, այսինքն մի քանի ժամերով երբեմն գլա, կամ մի քանի շատ գարջ, ասենք, այցելությամբ աշխատանքային, անոր համար արիտներ չեմ ունենալ, նաև ասենք շատ հանդիպումներ ունենալու, վեր կամ հոգևոր դիրոջ կարգադրության իջազեի, անգի առաջ մոտ 10 ամ միայն լիբանաներ։ Ցայնը գդրվեցավ, պիտի ունենանք այսպիսի հարցեր, լիբանանենք, վստահ եմ հիմա այդ արագ մը շատ արագ ցայնի հետ կուկա։ Դա վիճակին իսկապես տավին, որտեղ լիբանանը մեզի համար միշտ նեցուկ եղած է եւ լավ օրերուն ընդհատվեցավ, հուսամ, որ շատ արագ ետ կգաբվինք, և ետ կգաբվինք որ հայր մաշտոցին հետ, բիդիներեն մեր ունգընտիրները և ագընտիրները, օդը նբաստավոր չէ նախ լավ ինտերնետ ունենալու լիբանան, վստահ եմ դագավին հայր մաշտոցը մեր հետն է, մյուս կոմեն մեզի գլսե, հայր մաշտոց գներես, ընդհատվեցավ ինտերնետի լուրջ հարց ունենք լիբանան, քանի մեր չեմ լսել, հայր մաշտոց կսեի ընդհատվեցավ, որովհետև լիբանան մենք հիմա լուրջ հարց ունենք ինտերնետի, օդը լավ չէ, նպաստավոր չէ, որ լավ ինտերնետ ունենք, թունալ լիբանան եղած ես և գիտես, վերջին մասը չի լսեցինք, քո այցելության մասին կխոսեիր լիբանան, որ գարջ այցելություններ միշտ կունենաս, նամանավանդ այցելություններդ գրեթե հոգևոր դիրոջ հետ գանցնես, և վստահաբար տարբեր վարտապետներու հետ լիբանանի մեջ, հայր մաշտոց գուզեմ խոսինք, նախ ծնունդ շնորհավորել է, ծնունդի պատկան փոխանցել է, գուզեմ անդրադառնանք հայ գաթողիկե համայնքի մասին Հայաստանի մեջ, ես անձնապես եղած եմ Գյումրի, ոչ Երևան, բայց եղած եմ Գյումրի երկու առիթով եկեղեցին, նաև բադարակի մը ներկա եղած եմ, քու ներկայությամբ չէր, չեմ իշել վարդապետը, բայց հիվամբես եղած եմ մեր եկեղեցին, քիչ մի խոսինք հայ գաթողիկե համայնքի մասին Հայաստանի մեջ. Ուրեմն, ես երբ հասա Հայաստան 2018-17 թվականին միապանական ընդհանուր ժողովեն ետք, սկիզբը Գյումրիի կացի 9 ամիս այնտեղի մեր եկեղեցու ժողովրդապետների, որ մեր ետք այն ժամանակ առաջնորդը ներգա հոգևոր դերը անշուշտ, ինձ անվանեց նոր վերապացված ասենք ջեմարանի, հոգևոր ջեմարանի դեսուչը, և ճիշտ այդ նպատակին համար ես Հայաստան եկած էի, բայց մեկ տարի ուշացավ, որովհետև անշուշտ ժամանակը պատրաստությունները ժամանակի կարելի։ Ուրեմն Գյումրի մենք 2015-ին Հայեր Ցեղասպանության հարևամիագին ունեցանք Սերբոց նահատակած ատորանիստ եկեղեցին, և շրջաններու մեջ ունինք անշուշտ մեր հին եկեղեցիները, որ նախքան սովետական միության ժամանակ այնտեղ գործեին և առաքելություններ կկատարվեին։ Նույնիսկ սովետի ժամանակ սկիզբները նաև ունեցած ենք առաքելություններ։ Անգե երկրի եկեղեցիները փակված են,
Դրան գխացում են երկը եկեղեցիներ բոլորը եւ գին բացվեցան եւ սկսան իրենց արեկելությունը դադարել ժողովրդին ոչով սպավին։ Մենք Հայաստանի մեջ մոտավորապես ունինք 300,000 հավատացյալ հայ կաթողիկի հավատացյալ։ Այդ մասնոց մեկը Փագակիցմը երբ կսեյեր խորհրդային միությունեն առաջ նաև հայ կաթողիկի համայնքը ներկայացուն ունեցած է թվական մգա որ այսինքն երբ վնե 1800-ականներ են ստեղծել։ Okay. Եղավ։ Որդեն բիդի նայինք այն ժողովուրդները, որոնք եկած են արևմտյան Հայաստանին նաև եւ այս կողմը Գյումրի շրջանի մեջ կամ Դաշիվի շրջանի մեջ հաստատություն այնտեղ եկած եւ ապրած են։ Այդ ժողովուրդներով է որ կսկսի հայ կաթողիկի համայնքի ներկայությունը արևելյան Հայաստանի մեջ, եթե արդենք արևմտյան եւ արևելյան երկու բևեռները, այդ ժողովուրդներով է որ սկսած է հայ կաթողիկի համայնքի գործունեությունը։ Հետևաբար 1800 թվականներին մենք արդեն եկեղեցիներ ունենք տարբեր շրջաններում մեջ եւ ունեցած են հոգեվորականներ, որոնք եկած են այստեղ լավ մեծ առաքելություններ ելածեն, ծառայած են ժողովրդին, լամշակութային, լահոգեվոր, լամարքային, ամեն տեսակ իրենց մեր սովորական առաքելություններ, որ մինչեւ այսօր կգտնվեն, այն ժամանակներն էլ սկսյալ ունեցած են։ Երևանի բարական քիչ մտարբեր է, որովհետեւ դեպի ասենք այս մաս չեն հաստատ սկիզբը, վերանգախացում են յետքը, անշուշտ այստեղ նաև մենք հաստատվեցանք, որովհետև ժողովուրդ ունենք եւ պետք է իրենց հոգոքվոցով սպառվենք։ Հիմա այստեղ նաև որոշ նրբություններ կան, գիտենք ունենք ճավախկայությունը, որոնց մեկ հատվածը կարևոր, մեկ հատվածը հայ կաթողիկե համայնքի հավատացյալներն են, որոնց մեջ շատեր եկած են այստեղ եւ մեծ մասով նաև կացած են դեպի Ռուսաստան, այնտեղ նաև աշխատանքի, գիտեք, բավականին մա չեն գուզել այդ փոքրիկ մանրամասնությունների մեջ մտնել։ Այդ առումով իրենք կացած են նաև աշխատանքի եւ հոնալ մեծ ստիվով հավատացյալներ ունենք 90-ական թվականներով վերջավորության, նաև մենք այս թեմի արևելյան Եվրոպայի եւ Հայաստանի, Վրաստանի, Ռուսաստանի թեմա այսպես գազմվեցավ, որպես գրնանք նկատել, որպես ամենամեծ հայ կաթողիկե թեմը ամբողջ աշխարհի մեջ։ Եվ տարածքով, եւ հավատացյալներու թիվի քանակով, այսինքն ունենք ամբողջ Ռուսաստանը, այսօր Սոչի, մինչև Սոչի ունենք, մինչև Սոչի, Ադլեր, Կրասնադար, Մոսկվա, ամբողջ երկու կողմերը, արևելյան Եվրոպայի մնացած երկիրները, ունենք Ուկրաինան մեջը, ունենք Հունգարիան մեջը ներառված, որ հայ կաթողիկի հավատացյալներ կան, հին հայ կաթողիկի համայնքները գոյություն։ Հիմա գա նոր քաղաքերգա հինեն այնտեղ եղած Աբաստանած ժողովուրդը, ունենք Լեհաստանը եւ ունենք Հայաստանը եւ Վրաստանը, անշուշտ հետաքրքրական է, բայց Հայաստանը հետաքրքրական էր, որ ամենամեծ համայնքը կգտնվի հոն եւ ոչ միջին արևելք կամ Ամերիկա, կարծեմ որ տարբեր մեր, եթե պիտի հաշվենք հայարակելական եկեղեցու, կարծեմ միջին արևելք եւ Ամերիկա ավելի ծանրաբեռնված կգտնամսել կան այդ շրջանները։ Այո, որևէ դեպքում Ամերիկա, Ամերիկայի մեր թեմը Միացյալ Նահանգներն է եւ Կանադան միասին, մանթանու հաշվարկի մասին մանրամասն դերեկություն չունիմ, բայց դարածկով բնականաբար Հայաստանի եւ արևելյան Եվրոպայի թեմ ամենամեծ տարածքն է եւ կարծեմ որ 90% վստահ եմ որ ամենաշատ նաեւ հավատացյալներ ունեցողներն են, որովհետեւ նկատի պիտի ունենանք ամբողջ Վրաստանի հայ կաթողիկե ժողովրդի եւ Հայաստանի, որոնք տարածված են նաեւ մինչեւ Ռուսաստանի ամենա, ասենք, հերավոր ծայրամասերը։ Հետևաբար գարձեմ, որ ամենամեծ թիվը այստեղ պիտի ելա, կամ կարող է որ երկու թեմեր մեծագից ելան հավատացյալներու թիվի առումով։ Հայր Մաշտոց, խոսինք նաև հոգևոր ջեմարանի մասին, քիչ առաջ կսեիր, որ առաջին, այսինքն ստանցնած աշխատանքը եղած էր Հայաստանի մեջ, գարձեմ հոգևոր ջեմարանի բարիչությունը, չէ՞։ Նպատակը անիգա է, բայց սկիզբը Գյումրիի ժողովրդաբեդ, Գյումրիի սրբոց նահատակած Աթուրանից եկեղեցու ժողովրդաբեդ նշանակվեցա, որ դեպեց միան 9 ամիս, ոչ ավելի, որովհետև արդեն իսկ կարողացած էինք սկիզբ տալ հոգևոր ջեմարանին։ Այս ջեմարան ուրեմն ասեմ, որ 90-ական, 94 թվականին, եթե չեմ սխալած,
94-95 մենք ունեցած ենք առաջին հոգևոր ջեմարանը, որ մենք Լիբանան ընդհանրապես կամ արևելքի մեջ կգոչենք ընձայարան, նորեն ձայարան ժառանգավորած ինչ որ զմար ունենք զմարի դրևանքը, այո, ունեցած ենք ոստեղը 90-ական թվականներում, որ գոչված է Ներսիսյան ջեմարան, որովհետև այն ժամանակ առաջնորդը, որ հիմնած է, Ներսեսյան առաջնորդներ, Մխիտարյան ուխտեներ, անշուշտ Բենետիկի, և այդ Սուրբ Ներսեսի նվիրված եղած է, բայց դժբախտաբար դարիների ետք, ասենք, ֆինանսական դժվարություններու հետևանքով և փոփոխություններու հետևանքով փակված է. Անշուշտ նախկին սրբազան առաջնորդը այդ պապակ ունեցավ այնակ բանական ժողովներու մետոլորգի մեջ նեինք և համաձայնությունը կոյացավ զմարով վանքի վարչության և թեմի առաջնորդին միջև, որ ինք դրամատրե հոգևորականներ, որոնք կարողանան այս ջեմարանի դեսչությունը ստանցեն և աշխատին այս գործընթացի մեջ։ Հետևաբար այդ համաձայնության, որպես արկածիկ, որպես բդուր ասենք, մենք ստանցնեցինք այս պաշտոնը, մինչև այն ադեմ, որ մեր մեծավորները կուզեն։ Եվ այստեղ մենք Երևանի մեջ այս անգամ առաջնորդարանի շենքերեն մեկը մեզի դրամատրվեցավ, ժողովրդաբերության շենքն է ուղագի, այսինքն հիմա ես կգտնվիմ ժողովրդաբերության մադուրին մեջ, որ նաև մեր ջեմարանի մադուր ամենօրյա աղոթք դեղն է, և անշուշտ պակեցավ, որ լամ և խորանը, Սուրբ խորանը, Տեսնում եմ Քրիստոսի ներկայությամբ է, որ մենք այսօր մեր զրույցը ունենան։ Այս ջեմարանը ունի իր աշակերտները, և Հայաստանի մեջ, և նաև դուրսի երկիրներ, այսինքն ունինք մենք աշակերտներ, որոնք կգտնվին Իտալիա և Լեհաստան։ Իտալիա ունինք 5 աշակերտ, Լեհաստան ունինք ներկա բահին 2 աշակերտ, որոնք կկատարեն համալսարանական ուսումները։ Հետևաբար այս ջեմարանը հիմա զմարի ենք փոքր պատկերն է Սուրբ Միքայել ընձայարանի։ Փորձեցինք այս համապատկերը լալ, որպեսզի նույն հոգիով, նույն ոճով ամենտեղ բոլորս միասին նույն ձևով աշխատենք և պատրաստենք աբակայի սերունդը։ Այստեղ ես ունիմ 13 դարեգանեն 18 դարեգան աշակերտներ, ժառանգավորներ, նորընձաներ, որոնք գավարդեն իրենց 12-րդ դասարանը, և ետ կմեկնին բանակ, ասեմ, որ անշուշտ շակերտյալ բանակի մեջ ունենք 4 աշակերտներ, որոնք կծառայեն, որոնք այս պահին սահմանին վրան են, և անշուշտ մեծ հարգանքով կհիշենք իրենց, Աստված պահաբանը լա, և շուտով վերադառնան իրենց կոչման ճանապարհին մեջ։ Այդպես, որ բանակեն 2 կան այստեղ, 1 դարի պատրաստողական ժամանակ կանցնեն, կրապար լեզու, կրականություն, օդար լեզու, գախում ունի, թե որ երկիրը պիտի ուղարկենք իրենց, ասենք, փիլիսոփայական, իմաստասիրական և աստվածաբանական ուսումներուն։ Եթե դեպի Իտալիա պիտի ուղարկենք, իտալերեն դասընթացքը կսկսին լեզվի, և իսկ եթե Լեհաստան պիտի ուղարկենք, լեհերենի դասընթացքը կսկսին։ Այդպես որ իրենց աստվածաբանական և իմաստասիրական ուսումները կգադարեն դուրսը, և գրգին անգամ ավարտել են, կվերադառնան և կպատրաստվին քահանայական ծերնաֆուջ։ Հայր Մաշտոց, որքան կարևոր էր հոգևոր դիրոջ առաջին հովաբեդական այցելությունը ունել Հայաստանի մեջ, ինչ որ գիտեմ այդպես էր, այսինքն ծերնատրությունը եղավ, վերջացավ ամեն ինչը, Լիբանան եղավ, վստահաբար պետք էր նախ Լիբանան գար, հոստեղ եղավ ծերնատրությունը, անգե հետ շատ արագ գիտեմ, որ մեկնեցավ Հայաստան իր հովաբեդական առաջին այցելության Հայաստանի մեջ, որքան կարևոր էր ձեզի համար, իբր հոգևոր դիրոջ ներկայությունը, առաջին հովաբեդական այցելությունը լալ Հայաստան։ Եթե սխալ եմ սրպակրե, ես գիտեմ, որ այդպես է։ Ուրեմն կհարգալութեն են, երբ հոգևոր դերը եկավ Հայաստան, անշուշտ վերադարձավ իր դունը, պիտի ասեմ, որովհետև այստեղ ինք 10 տարիներ առաջնորդ էր։ Եվ նշանակալի այդ մասը իրականության, որ ինք որ վերադառնա իր դունը անշուշտ, առաջին անգամն է, որ գնանք սել մեր պատմության մեջ Հայկատուրքի եկեղեցու, առաջին անգամն է, որ հոգևոր դեր մգնդրվի Հայաստանի թեմի առաջնորդ տենեն։ Անիգա էր նշանակալիցը, և այդ հպարդությունը, ասենք, որ մեր ժողովուրդը սկաց, որ մեր թեմի առաջնորդը դարձավ
ամենաբադիր հոգևորը ամբողջ հայ կաթողիկի համայնքին, բնականաբար իրենց սպասումներ ունեն, իրենց պատվի, իրենց ուրախություն արտահայտեցին, և սպասումները այնպես, որ հոգևորները չմոռանան իր ժողովուրդը։ Եվ ասեմ, ճակերտյալ մինչև այսօր Հայաստանի դեմը դագավին առաջնորդ ունի, առաջնորդական տեղաբախ ունի, և հիմնականորեն հոգևորները իր ամբողջ, ասենք այդ ձանրապերնված աշխատանքների մեջ նաև դագավին կա մեր կարիքները, մեր պետքերը, և մոդեն կհետևի Հայաստանի մեջ մեր այս շարունակած կամ շարունակելի առաքելության։ Այսինքն մենք գրեթե ամենօրյա կամ շաբաթական կամ ինչ հնարավորություն, որ լա գաբի մեջ ենք հոգևոր դիրոջ հետ, մեր բոլոր առաքելության աշխատանքին և մանրամասնություններում մասին։ Այդպես որ հոգևորները դագավին մեզի համար մեր առաջնորդն է, թեմի առաջնորդն է նաև ոչ կանոնական անշուշտ, այնպես որ ինքը հայրապար կհետևի ամեն մեկ գործունեության, որ դագավին կկատարվի Հայաստանի մեջ։ Հայաստան, Վրաստան, Ռուսաստան ամբողջ թեմին մասին է խոսքը։ Չնայած իմ այցելությանս իրեն այնադեն նաև ինձի փոխանցած էր, որ մարմնի մեկ մասը հոս է, բայց խելքի միտքը բանը մեկ մասն է Հայաստան, Վրաստան այդ շրջաններն է, այդ ալ ինձի փոխանցած էր, շատ լավ գիշեմ, հիմա հիշեցի այդ ասածը, և հիմա արդեն եկար նույննալ տունսիլ։ Խոսինք ամենակարևորը այսօր հայ կաթողիկի ծնունդի մասին, այսօր նաև հոգևորները աստակի մեջ իր խոսքը փոխանցած էր հայ կաթողիկի համայնքին, նամանավանդ հայության ընդհանուր, ես կարդացի, շատ երկար չէր, ամեն դարվաբես շատ գարս, շատ փոխանցակալից կրած էր, ուղղված էր իր խոսքը բոլոր համայն հայության։ Նաև գուզեմ քու պատկամդ լսել, Երևանեն, Լիբանան, անշուշտ տարածաշրջիկ աշխարհը նաև մեզի այսօր գլսե և գտիդե, որովհետև մենք նաև Facebook live ելած ենք, և քեզի իմ ետևս TV-ի վրա են, հեռատեսիլին վրա են կտեսնեն արդեն։ Գրցանք վերջերս ասարթիական մեր միջոցներն ալ օգտագործել, որ տարբեր երկիրները հյուրեր նաև ընդունինք։ Քու պատկամդ ծնունդի մասին, ինչ պիտի ասենք մեր ժողովրդին, ես ամենակարևորը ամսաբան սկիզբեն գխոսեի սիրո մասին, իրար հանդուրժելու մասին, իրար ներելու մասին, նամանավանդ այս շրջանը, ինձ համար դա ամենակարևորն է, նամանավանդ միշտ կսեմ, որ եթե մեկում հետ նեղված եք, ճիշտ ժամանակն է, գաղանդի արիտով, սուրբ ծննդյան դոնին արիտով, կոնե այս շրջանը ավելի խաղաղ անցնեք։ Քու պատկամդ մեր ժողովրդին։ Մենք շատ երկար ժամանակ չունենք, անոր համար շատ արագ կնեմ, որովհետև մեզի զումը 40 վարգյան դված է, ավելի չենք կնարնել, արդեն 1-2 վարգյան, 5 վարգյանը մինչև ելենք արդեն քնած մորնանք, անոր համար է, որ քիչմա արագ կնեմ, որ վստահաբար տարբեր արիտներով, տարբեր նյութերու մասին նաև գրնանք զրուցել այլևս։ Վարդան, ասեմ, երբ որ տուն խնդրեցիր, որ մենք այսօր այս փոքրիկ հարցազրույց ունենանք, ես մտածեցի, ճիշտ ասած, ոչ մի բան բացում համար, որ շատ սովորական ձևով պետք է ժողովրդին խոսինք, ներգայանանք, այդ պաշտոնական իրավիճակին քիչմ դուրս պետք է լինենք, որպես այդ ժողովրդին հետ նաև երկխոսության այդ գեղեցիկ զգացում արտահայտել։ Ներգայացնելու այս պատասխանատվությունը նշտեհենի հետ, ես առաջին դպավորությունս, կամ ասենք առաջին այդպես կաղապար, որ միտքս եկավ, ասի նշտեհը, բխոսես նշտեհենի հետ, մենք ասկագանան ալ գապ, լավ խոսեր, դերիտանը նորեն դերին է, ասի, որովհետև գիտեմ, այդ տաստիարագությունը, որ տուն անցնավես ստացած ես, ամբողջ այդ պատմություն, այդ հին օրեր վարգյամը իմ արջևս եգան,
Եվ այսօր էլ իմ այս խոսքովդ արդեն պիտի ասեմ, որ այդ հոգևոր պատկամ իսկապես տուն կարող գրքու խոսքերուդ մեջ են անցնել, որովհետև ճիշտ ձևով դաստի արակված ես կներես այս հնարավորություն, չեմ ու ձեր խոնարհությունը դվիրավորել, բայց ես գիտեմ իմ օրերը, գիտեմ այդ դաստի արակությունը, անոր համար շատ ճիշտ դերին, ճիշտ պատկամներ կուտաս, ճիշտ խոսքերը գսես արդեն։ Այսօր ինչ կնանք ասել ծնունդի արյունով, եթե ոչ ներողամդության և համերաշխության սիրո պատկամեն բացի։ Ամենաճիշտ, ամենակեղեցիկ և ամենադպչող իրականությունն է, որովհետև այս բոլորը հիմնված են մեկ գաղափարի վրա՝ մարմնացումը, այսինքն հեզությունը և խոնարհությունը, զորմերդեր Հիսուս Քրիստոս ունեն։ Այդ հեզ ձևով եկավ աշխարհ, խոնար ձևով եկավ աշխարհ, որպեսի մեզի բարձությունը ցույց տա, և բարձությունը ամենակեղեցիկ միջոցն է պատկամը հասցնելու մարդկանց։ Այդ պաշտոնականությունը, այո, կհասկնամ, իր դեղին, իր օրենքին, իր սահմանի մեջ շատ կարևոր և շատ պետք է, ես ալ շատ անգամներ գիշեշտեմ, բայց մեր կյանքի մեջ համերաշխ լալը կնշանակի մենք մեզ իսկապես բոլորս հավասար դեսնել մեկս մյուսին հետ։ Ես ավելի բարձր չեմ քեզ մեջ, ես պաշտոնիս մեջ կարող եմ, որովհետև պաշտոնը մեկը մյուսին գզադե, բայց որպես մարդ անհատ և որպես Քրիստոսի զավակ և որպես եկեղեցվո զավակ մենք բոլորս հավասարի։ Գործը ուրիշ է, մարդը լալ դարբեր։ Այսօր ծնունի մարգնա պաշտոն չունենանք, եթե այդ պաշտոնը ես կանամ որպես մարդ իսկապես բուն իմաստով, այ ես դվալամ մարդոց այդ հեզությունը և հնարությունը, որ անունք ինեզի գոգնեն ավիլ հավատքը։ Եվ մենք կտեսնենք, որ դժպախ կապիտի ասեմ, մեր ժողովրդում մեջ հավատքը ավելի գուստանա, երբ որ դժվարությունները դիմացինք։ Չէ, երբ որ դժվարություն չունինք, նաև ես պիտի ավիմ իմ հավատքս, որովհետև հավատքս ինձ պիտի օգնե, որ ես իմ սկզբունքներս հեռու չերտամ։ Դժվար է հասկնալ հավատքին իմաստը կամ բացատրությունը, բայց անգա ես պիտի ըսկամ և պիտի ավիմ։ Երբ որ ես գավիմ այդ հավատքը, այն ադեն ես իմ սկզբունքներով դեր կգանգնիմ։ Եվ երբ կսեմ որպես հայ, երբ կսեմ հավատքը, ես նաև նկատի ունիմ երկու մեր թևերները, երկու թևերը, որոնք մեզի միշտ ուժ կտան, մեր միսը կամ փոխչացնեն, և ազգային կյանք են ներս, և նաև երկյանք են ներս։ Եվ ամեն անգամ, որ դրվի այվ բրանա, արդեն իսկ մենք մեր սարագակի մեր ինչ-որ դժպախտությունները կան։ Եվ այսօր մենք այդ դժպախտությունները կապինք, այսօր ազգային և եկեղեցականը մնավան Հայաստանի մեջ մենք կնգարը, որ բականին իրար մեր հերացած են, շատ անգերծ կսեմ, բայց անոնք երբ որ իրար մոտենան, այն ադեմ մենք ավելի հզոր կդառնանք, որովհետև այս երկուքն են մեզ ամբողջացնողը։ Ուրիշ ժողովուրդներում մոտ նույնը չենք գտնել, որովհետև անոնք ժողովուրդ են, բայց եթե ազգ գտնենք, անպայման այնտեղ բևերներ կան, և այդ բևերները պետք է մեկը մյուսի միշտ մոտիկ լայ, մեկը մյուսը ամբողջացնող, անիգա է, որ մեզ այսօր կբաքսի։ Իմ պատկամը համերաշխությունը, հեզությունը, խոնարհությունը նշանակի թե ինչպես Քրիստոս մեզ գնդունի, ինչպես ֆրենք իր սիրտը լայն բաց իր ժողովուրդի, իր զավակներուն հանդեպ ամբողջությամբ, մենք նաև պիտի աշխատենք այդ օրինակին համաձայն, նաև մեկս միսը ընդունելու ինչպես օրենք, ընդունիք որպես մարդ, և ապա գործերում դարագոստություններ ունենանք, հարցական խնդիրներ, որոնք կլուծվին սեղանի շուրջ, կլուծվին խոսելով, բայց երբ մենք երկխոսություն չենք ունենալ, այդ հարցերը կմնան ինչպես որ են, առավել ևս անոնց վրա փոշիները կհավաքվին և ավելի կպայթանան։ Բայց երբ մենք գզրուցենք, կխոսինք, Հիսուս ինչու եկավ աշխարհ, եկավ մարդուն հետ խոսելու, եկավ մեղավորին հետ խոսելու։ Եվ հստակ, ես եկած եմ մեղավորներով դարձին համար, չեմ եկած ես գիտուններուն հետ նստելու, եկած եմ դգարին համար։ Այսօր եկեղեցին և եկեղեցական բոլոր գարույցները գաշխատին, և պետք է ավելիով նաև աշխատին դգարին, գարոդյալին գողքին գանգնելու համար։ Գիտեմ, թե ինչ կան օգնություններ կպաշտպանվին, ինչ կլայվան, չեմ ասել, որ բան չլա, բայց ավելիով պետք է ունենք։ Բայց նաև ճակերտյալ միշտ կսեմ, պետք չէ մեր ժողովուրդը վարժեցնել ձուլության։ Ճիշտ ձևով պետք է այդ օգնությունները, բաները պաշտել, այսօր ամեն դեղ,
գիտենք Հայաստան, Գյումրի, շրջաններ գա, որ իսկապես ահավոր է, Բեյրութ այսօր մեր ժողովուրդը գդարաբի, ամեն օր գնայինք հեռախոսի մեջ, թե դոլարը ինչ կան, ինչ կարծանակեր, իտանանյան այլ դրամովոսկի ընդիմաց դժվարություններ են, շատերք են, ինչպես գաբրին մարդիկ, գաբրին, ես կսեմ հրաշքով գաբրին, ինչու հրաշքով կսեմ, որովհետև արևելքը Քրիստոսի լույսի շրջանն է, այդ լույսը երբեք պիտի չմարի, ինչ ալ պատահի այդ լույսը պիտի չմարի, մինչև վերջին շունչ, եթե պիտի մարի, կնշանակի դա Աստուծո գամքն է, մենք ինչ կան հագարակ աշխատին չենք կրնար, բայց եթե գոյադրենք, կնշանակի թե մենք առաքելություն ունենք այնտեղ անելու, եւ այդ առաքելությունը գնենք մինչև այսօր, եւ այդ առաքելությունը միշտ զողողության վրա հիմնված պիտի ելա, խոսքով թույն է, բայց գործով շատ դժվար է, խոսքով թույն է զոհվել, զողողություն ունել, խոսինք, բայց անոր մեջ ապրիլը իսկական վկայությունն է, եւ երբ որ գտեսնենք զողողություն, երբ որ գտեսնենք Հիսուս խաչված, կամ գհիշենք, կամ գգարտանք ավետարանը, գավրինք այդ, ասենք, ով ինչ դժվար է, բայց նաեւ մենք որոշ կողքտայինը գանցնենք մեր կյանքի մեջ, որովհետեւ կվկայենք այդ ճշմարտության, եւ մենք մեկ բանի կհավատանք, կհավատանք հարության, մենք չենք կրնար այս աշխարհի մեջ վերջնել մեր կյանքին, հնարավոր չէ, ադիգա, մենք որպես հավատացյալներ նախ իրավունք չունենք ընդհանուր մասին մտածելու, հետևաբար մեր կյանքը Քրիստոսի այս ծնունդի շրջանին, պետք է վերանորոգենք կիչմը, մենք մեր անձերում մեջ մտնենք, մեր սրտերում մեջ մտնենք, մտածենք, Մաշտոց, տուն ի՞նչ ենք ու դգավ գետերդ, ի՞նչ պետք է փոխես քո կյանքիդ մեջ, քո հարաբերություններդ մեջ, քո խոսելակերպիդ մեջ, աշխատելաոճիդ մեջ, եթե յուրաքանչյուր հավատացյալ այդպես բանն է, արդեն հասարակությունը կփոխվի, այնտեղ մեր մեջ են եսասիրությունը դուրս պիտի նետենք, եթե Աստված ինքզին կշատ սիրեր, աշխարհ պիտի չկար, ի՞նչ պետք ուներ աշխարհ գալու, բայց որովհետև մարդը սիրեց, սիրեց իր ստեղծյալը, ստեղծիչը սիրեց ստեղծյալին, եւ անոր համար աշխարհ եկավ, որպեսզի փրկե, Մենք մեր անձեր միայն եթե սիրենք, մենք կորսվենք, ի՞նչ կնենք, բարձ օրինակ, ոչ հավատքի մասին չեմ խոսի, կամ հավատացյալների մասին չեմ խոսի, մարդկային, սովորական հասարակության մեջ, եթե մեկը շատ եսասեր է, շուրջինները ի՞նչ կսեն, 90 նա է կսեն, ինքզին կենզած ուրիշ բան չի տեսնել, ու մնաց հավատացյալը, այո, մենք մեր գարիքները պիտի հոգանք, բայց նաև ամեն ինչ իր չափ ու սահմանի մեջ, եթե Աստված ինձի կամ իմ աշխատանքս ինձի շատ հարստություն տված, ես պիտի չգնամ աղքատին, որովհետև փարիք մնե, ձեր պիտի երկարեմ, պիտի հաստին, որովհետև անոր մեջ նաև օրնություն կա, աղքատ ընտանիքները, թե ինչպես մարդիկ շատ կհետևիմ այդ մոմի ասենք կանցակի մեջ, ինչ գումար գտնեն, գտնեն իրենց սրտով, իրենց կարողության չափով, կարևոր չէ ինչ կան է գումարը, կարևոր այդ սրտովն է, դալն է, եպեն մարդիկ կգտեսնես, որ շատ կրնան դալ, ոչ իսկ իրենց հոգն է, որովհետև այնտեղ կբաքսի հեզությունը և խոնարհությունը, հեզ և խոնար անձը առանց հարցնելու, առանց իր անունը ցուցադրելու պետք եղած նվիրադությունը գնեն, ասեմ, մի քանի օրեր առաջ դուրսի երկիրները մեկը ղրգեց փոքրիկ գումարը, ոչ կուզե հայտնվի իր անունը, և ոչ կուզե այդ ընտանիքներում, որոնց պիտի դամ, որ պիտի ուրախացնեմ, կուզե, որ գիտնան ով է, ինչ մեծ վստահությամբ ինձ իր ղրգեց, և ես այդ երկուն դպարտական ի խղճ է Քրիստոսի դիմաց այդ ընտանիքները ուրախացնել, որովհետև անգա գահվադա, որ այդ գործը անելով ինքը իսկապես իր խիղճը պիտի հանգստանա, Աստուծո առջև ինքը ավելի մեծ պիտի երևի, իր հոգին մեծ պիտի երևի, մենք այսօրվա աշխարհի մեջ ամեն բան փոխվեցավ, վերջին երկու տարիները կյանքը փոխվեցավ, մենք էլ փոխվեցանք, և այս փոփոխության մեջ մենք պետք է ընդելանանք, այսօր օրինակի համար ես հետդ կխոսեմ, եկեղեցի մեջ են, կարող է 50 տարի առաջ ասեմ, ո՜, հարցազրույց պիտի վարե վարդապետ, եկեղեցի մեջ են, ամոթ է, ոչ, ամոթ չէ, ես ընդհակառակը ավելի բարդավոր եմ ճիշտ խոսելու Քրիստոսի ներկայությամբ դաբանագին մեջ, չեմ հանդգնել սխալ բան ասել, ուրեմն դերս է,
Հետո չեմ գիտեր, որ դեղ են հարված գրնակալ, սկուշ եղի վրաս։ Քրիստոսի մրցույթ իմաց այս բարձության, խոնարհության, եկեք բոլորս մեկս մյուսը սիրենք, ադելությունը մեր մեջ են հանենք, գրնանք իրար հետ չհամակերպվիլ, չեմ ասել, որ ամեն մարդ բարդավոր մյուսին հետ ապրիլ այնպես կարծես թե խնդիր չի գա, ոչ, անգավելի բաներ են, բայց գիտնանք իսկավես աջադենք դիմացինը, եթե մեկուն հետ չենք կարող համակերպվիլ, գայվոճը հետը գրվինք, գրնանք որ սահման դնել մարդկային հարաբերության մեջ, բայց չադենք մեկս միսը, հարգենք որպես մարդ անհատ, որովհետև իսկավես բոլորիս մեջ Աստված կարվի, այդ Աստուծո ներկայությունը մենք պիտի ըսկանք ուրիշի մեջ, այս է իմ սրտի խոսքս, սիրելի Վարդան, սիրելի ունգընտիրներ, և նաև մեզ Facebook-ի ալիքով մեզ հետևորդներում, և բոլոր մարդկության, և բայց նախ և առաջ ես ինձի, իմ անձիս, որպես կարողանամ առաջինը ըլլալ այս վերանորոգության մեջ։ Հայր Մաշտոց, շատ շնորհակալ եմ այս շահեգան զրույցին, նախ ես ալ քեզի կարոցած էի, անցնապես ես կարոցած էի քեզի, վնաս չէ, եթե զումով հանդիպեցանք այս անգամ, վստահաբար օրերը պիտի փոխվին, ետ պիտի հանդիպինք, եթե ոչ Լիբանան, Հայաստան, Երևանի մեջ անպայման կտեսնվինք, Քրիստոս ծնավ և հայտնեցավ, ասեմ նախ, քեզի և բոլոր հայ կաթողիկե հայերուն, վանացայն են այսօր, վստահ եմ երեկոյան դուք Հիսուս Մանուկը նաև գամփոխչացն է այս մսուրը, գիտեմ որ ավանդություն է հայ կաթողիկե համայնքով, որ մսուրի մեջ Հիսուս Մանուկը չեն տներ մինչև բադարակը լա, ճրակալույցի բադարակեն վերջ է, որ կզետեղեք Հիսուս Մանուկը, շիտակ եմ, չէ? Այո, այո, այսօր ճրակալույցի բադարակեն է, փոքր երեխայինը պարծով այսպես կուտանք փոքր Մանուկ Հիսուսի արձանը, որպեսզի անիգա դեղատվենք, և վերջին ավետարանը կգարտանք մսուրին դիմաց, իսկ նաև այսօր մենք ժամը 10-ին Երևանի ժամով, 8-ին Լիբանանի ժամով ունինք հոգևոր համերգ այս եկեղեցու մեջ, իսկ ժամը 12-ին անշուշտ նաև մեր եսկիշերված ավանդական բադարակը պիտի։ Շնորհավոր Սուրբ Ծնունդ, առողջություն կմաղթեմ, ամենակարևորը այսօրերուն առողջություն, հուսալով որ շատ մտադենեն նաև անցնապես կտեսնվինք, կհանդիպինք, նաև կզրուցենք, ես եթե դարբեր նյութերու շուրջ միշտ զրույցներ կունենանք, և ոչ միայն հոգևոր նյութեր, շատ շնորհակալ եմ Հայր Մաշտոց, քեզիալ բարի օր և համբերություն, կտեսնվինք։ Մերսի, շնորհակալ եմ բանացայինին և ձեզի բոլորից։ Սիրելի ունգընտիրներ և ագընտիրներ, մենք այսպիսով այսօրվա բարև հայդակիրը պիտի փակենք, հայ կաթողիկե համայնքի բոլոր զավակներուն պիտի մաղթեմ իրենց շնորհավոր Սուրբ Ծնունդ, Հիսուս ծնավ և հայտնեցավ։